L'université française en Arménie, l'UFAR, est le fleuron de la présence française dans ce pays. Cette université, qui vient de fêter ses 16 ans, remplit une triple fonction. Tout d'abord, elle est une vitrine de l'université française dans ce pays. Les enseignements qui y sont dispensés en langue française. Les diplômes délivrés correspondent à des doubles cursus. Ce sont des diplômes reconnus dans les deux pays. Ensuite, cette université contribue à ancrer l'Arménie dans la francophonie. Et enfin, ce qui est aujourd'hui sans doute le plus important, c'est que l'université française en Arménie est un instrument au service du développement de ce pays. Et l'université française en Arménie a été créée dans les années 2000 avec une impulsion importante, l'impulsion de l'ambassadeur Cuny, et qui a énormément contribué à ce que cette université soit installée et devienne ce qu'elle est aujourd'hui, 17 ans après cette première date. Qu'est-ce que c'est? L'université française, je vais dire... Ինքնազարգացում, աշխատասիրություն, ուրախություն, կարողություն, ինքնաբացահայտում, զարգացում, պրոֆեսիոնալ, հաջողակ, առաջադեմ, ֆրանսիական. C'est de l'ambition, c'est du rayonnement, mais c'est surtout des étudiants. Ces étudiants, je dirais, qui sont formidables, ils sont exigeants, ils sont ambitieux, ils sont cultivés. Et le rôle de l'université française, c'est finalement de prendre ces étudiants, de faire travailler ces étudiants, de leur aider à construire un projet professionnel et de leur donner les compétences qui vont leur permettre demain de travailler et de venir participer au développement d'un pays comme l'Arménie. L'Université Jean-Monnet-Léon III est le partenaire privilégié depuis 16 ans de l'UFAR et nous souhaitons que cette coopération, ce partenariat continue au mieux, soit pérenne et puisse permettre à l'UFAR de continuer à se développer et plus encore à la jeunesse arménienne de continuer à se former pour être le mieux professionnalisé possible. Dans le secteur de l'éducation en Arménie, l'Université française en Arménie est un projet phare. L'Union générale arménienne de bienfaisance a commencé un partenariat avec l'université en 2008 et dans le contexte de ce partenariat, l'UGAB donne des bourses scolaires et universitaires aux étudiants, une trentaine de bourses aux meilleurs étudiants à l'université. Ֆրանսիական համալսարանը մեր կրթական օղակներից այն օղակն է, որը կարողանում է այդ ժամանակի շնչին համահունչ, ժամանակի մարտահրավերներին համապատասխան կադրեր պատրաստել եւ աշխատաշուկա ուղարկել։ Ինչու ընտրել ՈՒՖԱՌ-ը, Հայաստանի ֆրանսիական համալսարանը, միակ համալսարանը, որ տալիս այդ հնարավորությունը, համատեղել լեզուների ուսուցումը եւ մասնագիտությունը, դա ֆրանսիական համալսարան էր։ Իսկ սկզբանե համալսարանը ընտրեցի այն գաղափարից ելնելով, որ ինքը հնարավորություն է տալիս ծանոթանալ միջազգային փորձին, մասնավորապես ֆրանսիական ու եվրոպական փորձը ներդնել Հայաստանում։ Ինչ շատ գրավել էր այդ միջազգային դիպլոմի, մենք քանի որ ստանում ենք երկու դիպլոմ, ինչպես հայկական, այնպես էլ ֆրանսիական պետական դիպլոմ, իսկ դա շատ դռներ է բացում, մենք հնարավորություն ունենք ոչ միայն աշխատելու Հայաստանում, այլ նաև ցանկացած այլ երկրում։ Ամենակարևորը առաջնային բանը այստեղ սովորող մարդիկ էին ու դասախոսական հանձնակազմը, ինչը շատ է տարբերվում մնացած տեղերից, մի տեսակ ուրախ մթնոլորտ է այստեղ ավելի շատ, քան մնացած տեղերից։ Ուսանողները այն մարդիկ են, ովքեր ձգտում են ամեն ինչ հասցնել եւ ամեն ինչում լինել լավագույնը եւ ապրելով այդպիսի մարդկանց մթնոլորտում եւ սովորելով այդպիսի մարդկանց հետ, յուրաքանչյուր ոք ձգտում է լինել այդպիսին եւ անկամը թե ակամը այդպիսին է դառնում։ Հենց առաջի կուրսից ես օգտվեցի այն բոլոր գիտելիքներից, որ հենց նույնիսկ առաջի սեմեստրում ստացա եւ կարողացա միանգամից պրակտիկայի անցնել մի հատ ընկերությունում, որից հետո երկրորդ կուրսում ես արդեն ղեկավարում էի ստարտափների մի մրցույթ եւ այս պահին իրենց ստարտափի նախագծի կառավարիչն եմ, լինելով հենց 4-րդ կուրսում, այսինքն նույնիսկ համալսարանը չավարտած։ Երբ որ դու ավարտում ես համալսարանը, արդեն պատրաստ ես աշխատելու, այսինքն այդ ճեղքվածքը չկա տեսականի եւ պրակտիկայի միջեւ։ Եթե սովորելու առումով խոսանք, տրամադրում է սովորելուն, ես ինքս տենց շատ աշխատասեր չեմ սովորելու առումով, բայց այստեղ սովորել եմ ավելի լավ աշխատել, ավելի լավ սովորել։ Նույնիսկ այդ մթնոլորտը այնպես է ձևավորված ֆրանսիական համալսարանում, որ դասախոսները շատ ջերմ եւ
ընկերական հարաբերությունների մեջ ես, որ հնարավորություն է տալիս նաև այսպես թե կարիերան, թե ընկերական շրջապատը ստեղծել հենց դրա շուրջ։ Ունեցել ենք բազմաթիվ դասախոսներ, ովքեր եկել են Ֆրանսիայից եւ մեզ դասավանդել են եւ իրենց շնորհիվ մենք տեսել ենք տեղյակ ենք եղել այնպիսի նորարարություններից, որոնք եւ դեռ չէին հասել Հայաստան, որոնք արդեն Եվրոպայում մեծ թափ են հավաքում եւ մենք ոնց որ առաջինն ենք ուսանողներից, ովքեր տեղյակ են այդ նոր թրենդերից, այդ նոր միտումներից։ Այստեղ սովորում են այնպիսի երեխաներ, այնպիսի ուսանողներ, ումից դու կարող ես նույնիսկ որպես ուսանող շատ բան սովորել, իհարկե չեմ խոսում ընդհանրապես դասախոսների մասին, որ շատ բարձր մակարդակի են։ Այստեղ ստացված գիտելիքների հետ համակցություն են կազմում նաև այն անձինք, այն դասախոսները, ովքեր որ մեզ մատուցում են այդ գիտելիքները։ Տեսնում ենք դասախոսների, հանդիպում ենք անձանց, ովքեր մրցունակ են թե մեր հանրապետությունում, իրենց ոլորտում, ինչպես նաև մեր հանրապետության սահմաններից դուրս։ Բոլորս գիտենք, որ ֆրանսիական համալսարանում ընդունվելիս ֆրանսերենի իմացությունը պարտադիր չէ, սակայն 2 տարի անց մեր ուսանողները ի վիճակի են 3-րդ կուրսում ֆրանսերեն լեզվով դասընթացներ անցնել։ Քո մասնագիտությունից բացի սովորում ես ամենակիչը 3 կամ 4 լեզու, որը աշխատաշուկայում մեծ հնարավորություններ է տալիս հետո նոր բուհ ավարտած ուսանողի համար։ Cette université aujourd'hui accueille plus de 1000 étudiants qui s'apprêtent à passer des diplômes dans le domaine du droit, de la gestion, du marketing et de la finance. Մարկետոլոգները կարելի ասել բազմակողմանի մարդիկ են, իրենց գործունեությունը թե կախված ընկերությունների, կազմակերպությունների հաջողությունը, հենց այստեղ է այն խնդիրը, թե ինչպես ուսուցանել եւ ինչպես պատրաստել մարկետոլոգներ, որոնք այսօրվա շուկայի պահանջներին եւ մարտահրավերներին համապատասխան լինեն։ Այդ դժվարին պարտականությունը իր վրա վերցրել է նաև Հայաստանում ֆրանսիական համալսարանը, պատրաստելով այսօր շուկայի լավագույն մարկետոլոգներին, որոնք շատ գնահատված են, շատ պահանջված են։ Համալսարանում ես ուղղակի սիրահարվել եմ այս առարկային, ինքը դարձել է իմ առօրյան, իմ ամեն ինչը։ Ինչն էր պատճառը։ Նախ մենք այնտեղ ամեն ինչ պրակտիկ սովորեցինք, ամեն ինչ թիմային էր կատարվում ու մենք ուղղակի ծանոթանում ենք այս մասնագիտությանը ամեն կողմից։ Եվ մենք սովորեցինք think out of box արտահայտությամբ, այսինքն երբ որ դու սահմաններից դուրս ես ամեն ինչ մտածում եւ ինքը իր արդյունքը տվեց իմ հետագա կարիերայի ու գործունեության ընթացքում։ Մոտեցումները 5% այնպեսին է, որ տեսությունը կտրված է իրականությունից եւ պրակտիկայից, հենց ֆրանսիական համալսարանը կարողացավ փոխել այդ մոտեցումները եւ դասախոսները կարողացան պրակտիկ գիտելիքներով սնելով ուսանողներին փոխել այդ մոտեցումը եւ այդ կարծրատիպը թե ինստիտուտում միայն տեսություն են տալիս։ Յուրահատկությունները մեր իրավաբանական ֆակուլտետի ուսուցարման։ Կարող եմ նշել, որ բացի Հայաստանի եւ Ֆրանսիայի իրավունքների ուսուցարման, սովորեցնում ենք մտածելու ձև, վերլուծելու հմտություններ, քննադատական աչքով նայելու որոշ բաներ։ Իրավաբանական ֆակուլտետը փորձում է պատրաստել այնպիսի կադրեր, որոնք կունենան իրավաբանորեն մտածելու եւ աշխատելու ունակություններ եւ կոշտվեն վերլուծական մտքի ճկունությամբ։ Ֆրանսիական համալսարանը միշտ աչքի է ընկնում այն առումով, որ ինքը ունի բավական, այսպես ասած, գործ դասավանդելու մասնակիցների միջոցով գործարար կառավարումը եւ այլ բնակավարերում եւ իհարկե իր դարած եւ վարած քաղաքականությունը գրթության ոլորտում անկասկած խթանում է տնտեսական զարգացումը հերանեկարային առումով, որտեղ ինքը կարողանում է պատրաստել համապատասխան մասնակցված կադրեր ելնելով եվրոպական քրթական փորձից։ Մեր համալսարանում ուսումնառությունը էականորեն տարբերվում է հայաստանյան մնացած բուհերի ուսումնական ողջ process-ից։ Հետևելով եվրոպական քրթական համակարգի փորձին, մենք շեշտը դնում ենք ոչ թե զուտ գիտելիք փոխանցելու գործընթացի վրա, այլ օգնում ենք ուսանողին ավելի շատ մտածել։ Մենք շեշտադրում ենք գիտելիքի պրակտիկ կողմը, հուսալով, որ տեսական ամբողջ այդ գիտելիքները ուսանողը կփորձի ձեռք բերել ինքնուրույն։ Les étudiants arméniens, ils sont comme les étudiants français. Il y en a qui sont très mauvais, il y en a qui sont très bons.
Et les étudiants très bons arméniens sont pour moi presque meilleurs que les étudiants français. Ընթացիկ քննությունների ժամանակ ես զգացի, թե ինչքան ուշադրություն է տրվում քննությունների ընթացքի կառավարման, այսինքն թե ամեն մի դետալ այդ քննությունների տալու ընթացքի մեջ նախորդ արդեն պլանավորված է, որպեսզի ուսանողը կարողանա գա հանգիստ քննությունը հանձնի։ Առաջի զարմանքը որ եղավ եղավ այն պահին, երբ որ ես տեսա քննական ձևաթուղթը, որտեղ ես գրեցի իմ անազգանունը, ուսանողական համարը, բայց որից հետո ես կոչով ուղղակի փակեցի այդ ամեն ինչը։ Դասախոսը երբ որ ստուգում էր գրավորը, ինքը չգիտեր դա ընդհանրապես ում գրավորն էր, այսինքն արդյունքում ես կարողացա ստանալ մաքսիմալ օբյեկտիվ գնահատական։ On a une exigence professionnelle en banque et assurance où on a un parcours qui est complètement orienté et spécialisé sur la formation en banque. Et ça, c'est quelque chose qui n'existe pas en Arménie. On a des formations générales, mais pas spécifiques et spécialisées comme celle-là. Et je pense que ça pourrait être un vrai point positif pour l'Arménie de développer ce type de formation en alternance, formation continue, formation professionnelle. L'université française ouvrira une 5e filière consacrée aux mathématiques et à l'informatique. Et ce faisant, l'UFAR répondra à un besoin majeur de ce pays qui a besoin chaque année de plusieurs milliers d'ingénieurs pour accompagner le développement de l'Arménie dans des nouvelles technologies. Թվային ոլորտում աշխատանքը շատ կարևոր է եւ այն կադրերը, որ անհրաժեշտ են մենք արդեն մեզ որպես գործատու, հենց այդ ուղղությունն է կիրառական մաթեմատիկա, ինժեներիա եւ այսօր բավականին կադրերի խնդիր կա երկրում։ Եվ ոչ թե միայն կադրերի, այլ որակյալ կադրերի, որը էապես տարբերվում են նախկինում կադրային այն ռազմավարությունը, որ մենք ունեցել ենք եւ այն կադրերի կարիքը, որ մենք ունեցել ենք։ Թումոն ֆրանսիական համալսարանի հետ իդեալական հարաբերություններ ունի, շատ արդյունավետ համագործակցում ենք, դելով Հայաստանի գարիքը ուրեմն մասնավորապես ծրագրավորողների եւ ուրեմն computer science-ի մաթեմատիկայի բնագավառում որոշեցինք ընդլայնվել եւ ավելի բարձրակույն գրթության բնագավառում նաեւ ներդրում ունենալ գործընկեր կդանք ֆրանսիական համալսարանի մեջ եւ օգտվում ենք այն փաստից, որ ֆրանսիական համալսարանը արդեն ամբողջ Ֆրանսիայի եվրոպական առաջատար բարձրակույն բուհական համագարկն է բերում Հայաստան եւ մի անգամից արդեն ուրիշ մագարտակեր է դնում ամբողջ ծրագիրը։ Il y a eu des changements importants et maintenant l'UFAR a un parcours complet selon le processus de Bologne, c'est-à-dire licence, master et doctorat. Et on a ici la possibilité de former des étudiants dans la durée avec la possibilité de transmettre le savoir, le savoir-faire qu'ils ont pu apprendre à l'UFAR, non pas juste en tant qu'étudiants qui sont formés ici, mais étudiants qui plus tard deviendront eux-mêmes des formateurs en ayant un doctorat de l'université française. Deuxième élément, l'UFAR maintenant est complètement intégré dans un processus comme université européenne, c'est-à-dire qu'il y a des crédits ECTS, le processus de Bologne existe, il y a des échanges Erasmus qui existent, il y a des échanges de master. Nous avons mis en place, grâce à des financements de l'Union européenne, la possibilité pour les étudiants arméniens de venir en mobilité internationale en France, à l'université Jean Moulin Lyon 3, pour suivre un semestre dans le cadre de leur Master 1 ou de leur Master 2. Un autre élément qui est extrêmement important pour nous, c'est que la majorité des étudiants ont un emploi, la majorité des étudiants obtiennent même un emploi avant même de décrocher leur diplôme et surtout la quasi-totalité des anciens étudiants aujourd'hui travaillent en Arménie. De ce point de vue, l'UFAR est vraiment un acteur majeur du monde universitaire arménien. Ֆրանսիական համալսարանը ինձ ինչ է տվել։ Բնականաբար ամենաառաջի բանով ֆրանսիականը տվելը դա գիտելիքներն են։ Եվ ընդ որում գիտելիքների տրամադրման թե տեխնոլոգիան, թե մարդիկ ովքեր այդ գիտելիքները տալիս են, իրոք իմ կարծիքով յուրահատուկ է, որովհետև այդ բազան, որ մենք ստացել ենք, այդ այն բազանը, որը դու հեշտությամբ կարողանում ես շուկայահանել, այսպես ասած, եւ դա մաչելի դարձնել գործատուն եւ գտնել աշխատանք։ Մեր առարկայական ցանկը եւ յուրաքանչյուր դասընթացի բովանդակությունը կարողանում ենք հարմարեցնել այսօրվա շուկայի պահանջներին եւ իրենց բոլոր գիտելիքներով պատրաստ են աշխատելու։ Սերտ կապերն են մասնագիտական միջավայրի հետ,
ինչպես դատաիրավական համակարգի, այնպես էլ ձեռնարկությունների կամ պետական կառավարման մարմինների ու միջազգային կառույցների հետ։ Նաև նպաստում ենք ուսանողների ներգրավվածությունը ձեռնարկություններում, մասնավորապես պրակտիկայի, կիրառական գործնական պրակտիկայի կազմակերպմանը, եւ շատ հաճախ պրակտիկան ավարտվում է աշխատանքային պայմանագրերով։ Դերևս սեպտեմբեր 2010 թվականից մենք ֆրանսիական համալսարանի հետ համագործակցում ենք եւ այդ շրջանակներում մենք ստորագրել ենք համագործակցության հուշագիր եւ այդքից հետո արդեն մենք ընդունել ենք բավական քանակ ուսանողների, որտեղ իրենք անցկացրին մեր մոտ աշխատանքային պրակտիկա, այդ ուսանողներից արդեն մի քանիսը դարձել են մշտական աշխատող մեր ընկերությունում։ Ես ինքս իմ գործատուի եւ բոլոր այն կազմակերպություններում, որտեղ անցել եմ հարցազրույցներ աշխատանքի անցնելիս, շատ յուրահատուկ վերաբերմունք եմ, այսպես ասել, ստացել միայն այն փաստով, որ ավարտել եմ ֆրանսիական համալսարանը։ Շատ գործատուներ առաջնային տեղ են տալիս ֆրանսիական համալսարանի ուսանողներին, լավ իմանալով այստեղի ուսանողի ստացած գիտելիքի մակարդակը։ Շատ սերվում ժամկետներում աշխատանք գտնելու ցուցանիշներով համալսարանը առաջիններից է ներկայացած Հայաստանում։ Մոտ 1/3 պրակտիկան մենք 4 կուրսում կազմակերպում ենք Ֆրանսիայում, շուրջ 2 ամիս, ինչպես նաև այս տարի օրինակ Ամերիկայում, Ռուսաստանում, Շվեյցարիայում եւ Բելգիայում։ Այս համար ես կարողացել եմ պրակտիկա անցնել շվեյցարական Frank Müller կազմակերպությունում։ Բացի Frank Müller-ի ստաժից, պրակտիկայից ես նաև հնարավորություն ունեցել անցնել Ֆրանսիայի Վալանս քաղաքի քաղաքապետարանում պրակտիկա։ Դա եւս համալսարանի գիտելիքների շնորհիվ էր, որ ես կարողանում եմ այնպիսի լուծումներ առաջարկել ղեկավարությանը, որը որևէ ոչ մի այլ աշխատող չի առաջարկել։ Հայաստանի ֆրանսիական համալսարանը բավականին մեծ ծավալով կադրեր է տվել մեզ, որոնք այսօր աշխատում են եւ կուզենայի շնորհակալություն հայտնել ֆրանսիական համալսարանին Հայաստանում, որ այն կադրերն են տալիս, որոնք գրեթե մեր մոտ խնդիր չեն ունենում։ Ինչ վերաբերում է ֆրանսիական համալսարանի տված գիտելիքներին, ասեմ, որ ես այդ տարբերությունը զգացել եմ ավելի շատ ավարտելուց հետո, երբ դու տեսնում ես, որ քեզ տալիս են ավելի լուրջ ու ավելի դժվար հանձնարարություններ, քան մնացածը։ Cette université a déjà formé plus de 2000 étudiants qui aujourd'hui occupent des emplois absolument stratégiques dans l'administration et l'économie de ce pays. Վստահ եմ, որ ապագայում ավելի կլսենք ֆրանսիական համալսարանի շրջանավարտ ուսանողների հաջողությունների մասին։ Pour conclure, je dirais que en tant que recteur, j'ai découvert ici un public différent de ce que j'avais vu. Des enseignants qui sont motivés, qui viennent du monde professionnel, des doyens qui viennent s'impliquer, mais surtout des étudiants qui ont envie d'apprendre, qui ont envie de progresser, qui ont envie de s'ouvrir, parce que je pense qu'il est nécessaire pour les étudiants au niveau des universités de s'ouvrir à d'autres cultures, ici de s'ouvrir à une culture européenne. Et c'est une très grande fierté chaque année quand on donne le diplôme à ces étudiants, car ces étudiants ont beaucoup travaillé, se sont beaucoup donné, et ce que je peux dire, c'est que le diplôme qu'ils ont obtenu, c'est le fruit de leur travail, c'est le fruit de demain leur vie professionnelle, et c'est aussi le fruit demain d'une croissance en Arménie, parce que les gens porteront leurs compétences pour le développement de ce pays.